Դու կասում եք երկու օր ես շրջում եմ, ընդամենը շաբաթ կիրակի։ Եվ եթե Երևանում ես ապրում, շաբաթ կիրակի օրը ավելի լավ բան կա անելու Երևանում, քան ստեղ վերքանալ գալ լոռու մարզ, օրինակ, կամ Սյունիք, կամ Գեղարքունի, կամ գնալ Գյումրի, չկա, որտեվ ես երկու օր էստեղ եմ, եւ լրիվ վերալիցքավորված եմ, որտեվ շփվում ես իրական բնության հետ եւ բացարձակ գեղեցկության հետ։ Երկու օր էստեղ եմ, եւ երկու օրվա ընթացքում առիթ ես ունենում տեսնել եւ վայելել պատմական նշանակություն ունեցող իսկապես շատ արժեքավոր կոթողներ, ասենք Օձոնի վանքը կամ Լորի բերդը, որը յուրօրինակ է, ունիկալ է։ Եվ շատ երկրներ, ժողովուրդներ կերազեին, որպեսզի նմանատիպ բերդ ունենային, որ այդ բերդը կարողանային ոչ միայն ցուցադրել, պահպանել, այլ նաև գրավիչ սարքել եւ իրենց սեփական երիտասարդների համար, եւ ժողովրդի համար, եւ նաեւ օտարների համար։ Քե շատ յուրօրինակ է գեղեցկությունը, իր դիրքը, ընդհանրապես ճարտարապետությունը, եւ այն փաստը, որ Հայաստանում Լորիում 10-րդ դարում, 11-րդ դարում բարձր ցիվիլիզացիա եղել։ Փաստը, որին մենք ծանոթ չենք, կամ գուցե ավելի լավ ծովկավը շաբաթից կիրակի գիշերը անցկացնել, հաստե նստես դսեղի մոտակայքում, լռությունը վայելես եւ մաքուր օդը, եւ գիշերը անցկացնես բարեկամների հետ զրուցելով պոեզիայից եւ գիտությունից եւ մեր մշակույթից, իհարկե ավելի լավ ժամանակ կարող ես անցկացնել, քան թե ճաշես Ահնի Ձորում Հրանտ Մաթևոսյանի տանը իր եղբոր եւ իր որդու հետ միասին եւ ազգականների միասին, եւ իրականում ոչ թե ֆիլմով, իրական տեսնես մենք ենք մեր սարերը, մարդկանց, որոնք կերպարներն են, որոնք ոգևորել են, ոգեշնչել են Հրանտ Մաթևոսյանը, որոնք իրական մարդիկ են, այսօր էլ ունեն նույն հոգսերը, որ շատ չի տարբերվում ցավոքսրթի հնից, կամ գած նույն ընդամենը երկու օրվա ընթացքում Հովհաննես Թումանյանի պայծառ անհատականության մեծ մարդու հետ շփվես, կրկին անգամ համոզվելով, որ խոսքը պոետի մասին չի միայն, այլ մեծ մարդու, մեծ հայրենասերի, մեծ հայի եւ ընդհանրապես մեծ մարդու մասին։ Եվ երկու դեպքում էլ, եւ Ահնի Ձորում, եւ Դսեղում հասկանաս, որ իրականում մեզնից յուրաքանչյուր ձևավորվում է իր մանկության եւ տարկերում է այդ մանկությունը իր հետ միասին ամբողջ կյանքում, եւ իր մանկությունից, իր հայրենիքից, իր ապրած գյուղից, իր տեսած սարերից, անհատներից, որոնց հանդիպել է կյանքում, իր ոգեշնչումը եւ ապագա երազները, մտքերը ձևակերպում են այդ ժամանակ։ Եմ ընդամենը երկու օրվա ընթացքում ավելի լավ բան կարող ես անես, ես կարծում եմ ոչ, դրա համար էլ եկել եմ Լորի, իհարկե կարող ես կազմակերպես, իհարկե կարող ես ստեղծես ինչ-որ ճամբար, տուրիստական, բայց ես կարծում եմ դրա կարիքը այսօր էլ չկա, ուղղակի մարդկանց ցանկությունը և կամքը պետք է լինի շաբաթ կիրակի ոչ թե Երևանում մնան, այլ վերկանան նստեն մեքենան։ Բա հնարավորությունը, գիտեք ինչ, Հայաստանից մոտավորապես 1.5 միլիոն մարդ ամեն տարի ճանապարհորդում է Վրաստան, ուրեմն 1.5 միլիոն մարդ հնարավորություն ունի Վրաստան ճանապարհորդելու, եթե նրանց 1/3-ը 500,000 տարեկան կան այցելել, Գյումրի այցելում են 30,000, չգիտեմ այստեղ ինչքան են այցելում, իհարկե կան խնդիրներ, խոսքը մենակ ֆինանսական հնարավորության մասին չի, ցանկության մասին է։ Մենք, ես որ ուսանող էի, գիտեք, խորհրդային տարիներում հայրենասիրություն արտահայտելու տարբեր ձևեր կան, կամ շատ քիչ հնարավորություններ կային մարդիկ, ովքեր որ հայրենասիրություն, հայկական պետականության մասին խոսում էին, դրա համար ձերբակալվում էին, եւ կային շատ շատերը, որ ուսանող էին եւ հայրենասիրության արտահայտման ձև էին տեսնում հայրենիքի ճանաչելու մեջ, եւ մենք դրանցից էինք, ֆիզիկոս, մաթեմատիկոս, փիլիսոփա, կենսաբան, ես ես լճում լողացել եմ, երբ որ ուսանող եմ, մի քանի անգամ այստեղ վրանի տակ են քնել, եւ սա շատ պարզ հայրենասիրության ձևերը մեզ համար, այսինքն մենք մեր հայրենիքը ճանաչելու, եւ ես ուրախությամբ լսեցի, որ վերջի երկու ամսվա ընթացքում
Թումանյանի տուն թանգարան այցելել մոտ 7000 մարդ, որոնցից 6000 աշակերտներ են եղել, իրենց ամոնենտով եկել են այստեղ։ Եվ եկել են, որտեղ ճանապարհը ժամանակին 2000-ականներին կառուցվել է, եւ այդ ճանապարհը այսօր հնարություն է տալիս ուղղակի այդ երեխաները գան այստեղ։ Բայց երեք մենք գնացինք Ահնիձոր, ճանապարհ չկա, բայց 20 կիլոմետր դու քշում ես փոշու մեջ, անընդհատ ցնցվելով, փոշով պատած պատուհաններից ենքում, տեսնում ես հիասքանչ բնություն, այսինքն կուսական բնություն, որը մինչև այսօր այդպես էլ կուսական է մնացել, եւ իհարկե ճանապարհ, եթե ճանապարհը կառուցվի, ապա Ահնիձորում այսօր 20 աշակերտ կա, 1-ից 9-րդ դասարան, եւ վարպետի եղբայրը դասավանդում է այնտեղ, ինձ ասում էր, որ առաջարկում են թոշակի գնալ, ես իրեն հորդորից այդ բանը մի արա, որովհետեւ դու ոչ միայն ուսուցիչ ես, այլ նաեւ իրական գրականության կրող, չաշվածնավորող գիտությունների թեկնածու եւ բանասիրության, բայց դպրոցը ունի ընդամենը 20 աշակերտ, 1-ից 9-րդ ամեն դասարանում երևի 1 կամ 2, իսկ դասերում մոտ 300 աշակերտ կամ մանկապարտեզ հետ, որտեղ ճանապարհը ավելի լավ է, մաթիկ ավելի մեծ հնարավորություններ ունեն։ Իհարկե Ահնիձորի եւ իր շրջակա մի քանի գյուղերի համար ճանապարհը պետք է կառուցվի, բայց միջև կառուցելը պետք է լավ մտածենք, կազմակերպենք համապատասխան օրենսդրության, որպեսզի ճանապարհը կառուցելուց հետո վնաս չհասցնենք բնությանը։ Ահնիձորում 100-ից ավել մարդ է ապրում ընդամենը, եւ շրջակա գյուղերը նույն կյանքն ունեն եւ գոյատևում են, որտեղ ամեն օր այդ ճանապարհով հավանաբար հնարավոր չի գնալ եւ գալ։ Ապրում են իրենց հետ, ինչ որ իրենց կյանքով մեկ ուսացած, ապրում են դրախտում, բայց դժոխային ճանապարհով։ Հատուկ ջանք պետք է դնեմ բոլորը, եւ մարդիկ Հայաստանում, եւ մենք Հայաստանում, եւ աշխարհում մեկ, որպեսզի բնապահպանությանը, բնությանը վնաս չտանք, որովհետեւ մեր գործնեության ընթացքում բնակչությունը աճում է, արդյունաբերությունը մեծանում է, եւ մենք ավելի ու ավելի ենք վնասում բնության։ Հետեւաբար շատ խորը պետք է մտածենք, կազմակերպված լինենք, կարգ ու կանոն ունենանք, եւ ունենանք մի կարեւոր բան, որի մասին հիմա կասեմ։ Պետք է ունենանք հստակ ծրագիր եւ հասկացողություն, թե ինչ ենք անում, եւ բնապահպանության ոլորտում, եւ տնտեսության ոլորտում, եւ մեր զարգացման ոլորտում, եւ ቱրիզմի ոլորտում, այսինքն պետք է ունենանք շատ հստակ տեսլակ։ Եվ այդ տեսլականը բնականը պետք է համահնչուն լինի եւ ներդաշնակ լինի աշխարհի զարգացման տեսլականի հետ, այսինքն աշխարհը չի կարող մի կողմ գնա, իսկ մենք գնանք հակառակը, այսինքն այդ դեպքում մենք ուրիշ մոլորակի վրա կապրենք, որը շատ ավելի հետ կլինի, քան թե աշխարհն է։ Հետևաբար մեր տեսլականը կառուցելիս պետք է մտածենք, թե աշխարհը այս 20-30 տարի հետո որտեղ է լինելու։ Այդ աշխարհում պատկերացնենք այդ աշխարհը, եւ այդ աշխարհը մենք որտեղ ենք ուզում լինել, ինչ ենք ուզում ստեղծել, ինչ ենք ուզում վաճառել, ինչ ենք ուզում գնել, ինչով ենք ապրելու, ինչպիսի աշխարհում, աղտոտված թե մաքուր։ Եվ եթե մտածում ենք այդ տեսլականի մասին, տեսլականից հետ գալով, այսինքն պատկերացրեցինք, որտեղ ենք ուզում լինենք, պետք է հետ գանք եւ ունենանք ստրատեգիա, ծրագիր այդտեղ հասնելու համար։ Եվ այդ ծրագիրը իհարկե պետք է լինի բազմաբաղադրիչ, բազմակոմպոնենտ, որովհետեւ չես կարող ունենաս մենակ ծրագիր ቱրիզմի զարգացման համար կամ արդյունաբերության այս ոլորտի կամ մյուսի համար, որտեղ պետք է տեսլականը ներգրավի եւ տարածաշրջանը եւ արտաքին քաղաքականությունը եւ հարևանին, այսինքն իմանանք ոչ միայն մեր տեսլականը ունենանք, հասկանանք կամ պատկերացնենք մեր հարևանները որտեղ են լինելուս այս 20-30 տարի հետո, ոչ միայն աշխարհը, այսինքն այսպես համընդհանուր տեսլականի կարիք ունենք, երբ որ հետ եկանք եւ ունեցանք ծրագիրը, որ բացարձակ անհրաժեշտություն է, ճանապարհ պետք է դուրս գանք, որտեղ եթե դու ճանապարհ ես գնում, շատ հարցեր կարող ես համբերատար տանես, ընտանիքը եթե բարեկեցիկ չի, աղքատ է, բայց գիտեն, որ իրենց աղքատությունից դուրս գալու ճանապարհը երեխային կրթություն տալն է, պատրաստ են եւս 4-5 տարի դժվարությամբ ապրել, կտրել իրենց վայելքներից, նույնիսկ ուտելիքից երեխային կրթություն տալ, որովհետեւ դա վաղը բարեկեցիկ ապրելու ճանապարհն է, այսինքն ընտանիքը ունի ծրագիր երեխային կրթություն տալու։ Մենք որպես պետություն եւ որպես ազգ, որտեղ մենք շատ ավելի մեծ ենք, պետք է ծրագիր ունենանք, հստակ իմանանք ուր ենք գնում, եւ այդ ծրագիրը պետք է նաեւ ինչ-որ իմաստով համազգային լինի, եւ պետք է մեծ մտածենք, որտեղ մենք մեծ ազգ ենք, հայերս պետք է մեծ մտածենք, որտեղ ինչքան փոքր մտածենք, ինչքան փոքր, այսպես ասած, գոյատևման ճանապարհով գնանք, ինչքան գնանք գոյատևման ճանապարհով, այլ ոչ թե զարգանալու, չենք զարգանա։
Եվ այս իմաստով տեսլականը կարևոր է, եւ տեսլականը ծրագիրը, ազգային ծրագիրը, բոլորով միասին կարող ենք մեզ ինչ-որ բաներից զրկենք, որտեղ գիտենք, որ այսօր հարուստ չենք, բայց եթե գիտենք, որ վաղը տեղ ենք հասնելու, ծրագիր ունենք, բոլորս լցվենք այդ ծրագրին։ Ես կարծում եմ, դա իմ անձնական կարծիքն է, որ ծրագրի մեջ շատ էական է լինելու ճանապարհը։ Երկիրը զարգացնելու համար մենք կարիք ունենք ճանապարհների կոմունիկացիա, այդ ճանապարհը, ճանապարհը, երկարգիծը, օդային ճանապարհը, ինչ որ ուզում եք ասեք։ Ահնի զոր եւ այդ շրջապատը կծախքի եւ այնտեղ էլ կգնան 6-7000 աշակերտներ, գյուղը կայցելեն, գյուղը կսկսի նորից ապրել, ինչպես տեսել են գալիս 2 ամսվա ընթացքում 7000։ Իմ առաջարկությունը հետեւյալն է. մենք պետք է ունենանք պետական եւ նաեւ համազգային քննարկում մեր տեսլականի եւ ազգային ծրագրի։ Մեզնից յուրաքանչյուր, այ դուք ձեր կարծիքը պետք է ասեք։ Հետևաբար շատ էական է, որ ոչ թե հանրապետության նախագահ, իհարկե իր ներդրումը կան, ես ժամանակը գա կասեմ իմ տեսլականը ինչպիսին է, վարչապետ, ազգային ժողովը, կառավարությունը, բոլոր մտավորականները, բոլոր գյուղացի, ամեն մարդ պետք է կիսվի։ Այդ դեպքում կունենանք ազգային ծրագիր, որով կկարողանանք առաջ գնալ, թե ինչ ենք ուզում, ինչն ենք զոհաբերելու եւ ինչի համար։ Ինչու ենք ավելի շատ աշխատելու, քան թե սպասվում էր, եւ ինչն է մեր նպատակը։ Եվ ճանապարհ պետք է դուրս գանք։ Եվ ճանապարհի ընթացքում իհարկե եւ տեսլականը եւ ծրագիրը կփոփոխվեն։ Բայց եթե մենակ կանգնած մնանք մեր տեղում, առաջ չգնանք, այսինքն խաչմերուկում են կանգնած, աշխարհն էլ այսօր խաչմերուկում է կանգնած։ Շատ երկրներ, եթե ուշադրություն դարձնեք, տեսնեք, որ խաչմերուկ է։ Շատ երկրներ կորցրել են իրենց ուղղությունը։ Տեխնոլոգիական փոփոխություններ, 4-րդ հեղափոխություն, ինդուստրիալ նոր ձևեր, հարաբերությունների մարդկանց եւ պետությունների միջեւ, բոլոր ժողովուրդները, պետությունները պետք է այս խաչմերուկում իրենց որոշում ընդունեն, թե ուր են գնում, ժողովրդավարության ինչ տեսակ են կիրառելու։ Խաչմերուկում գտնվելու հաղթելու է նա, որ առաջինը գլխին ընկնելու, թե ուր գնա, այդ վազքի մեջ առաջինը կլինի։ Եվ ես կարծում եմ, մենք այդ հնարավորությունը ունենք։ Հան նախագահ, մի հարց տամ էլ եւս մեկ հարց, ինչպես անել, ինչպես խրախուսել, որ մասնավոր հատվածը ներդրումներ անի կրթության մեջ։ Իրենք ավելի շատ ուզում են արագ արդյունքը տեսնել, բայց կրթության մեջ արված ներդրումը այդպես արագ չի երևում արդյունքը, ինչպես խրախուսել։ Դե կարծում եմ կրթության մեջ էլ կարելի է, ուղղակի պետք է պայմաններ ստեղծվեն, կրթության մեջ էլ արագ մարդիկ շահ ստանան, եթե խոսում ենք կրթությունը որպես գործունեությունը, որի ընթացքում մարդիկ պետք է շահ ունենան, տարբեր ձևերով կարող ես ասել, նախ մշակույթն է։ Շատ երկրներում, եւ նաեւ Հայաստանում էլ, եւ մեր հայկական միջավայրում կա, որ հաջող մարդիկ, որոնք հաջող են տնել իրենց ֆինանսապես, հաջող են որպես բարեգործություն ներ են դնում կրթության մեջ։ Օրինակները կան եւ Հայաստանում գիտեք դրանք։ Բայց խնդիրը նանում է, որ այդ օրինակները ոչ թե լինեն, ասենք, բարձր որակի կամ բարձրագույն որակի առանձին կղզի, բանը, լճակներ, այս փոքրիկ լճակի նման, որը միայն դսերցիները կարող են ծովեր անվանել, այդականում Հայաստան կրթության ոլորտը դառնա ծով մեր մոտ, որ գյուղի ցանկացած երեխա ստանա գոնե համարժեք կամ նույնին մոտ կրթություն, ինչ որ Երևանում։ Եվ այսօր նորից գալիս ենք խնդրին, ճանապարհներ, եւ այդ ճանապարհները ոչ միայն ֆիզիկական ճանապարհներն են, այլ նաեւ ինտերնետային կամ այսպես վիրտուալ ճանապարհներ։ Եթե գյուղը կապված է այսօր բարձր որակի ինտերնետային կապով, եթե երեխաներից յուրաքանչյուրը հնարավորություն ունի համակարգիչ ունենալ եւ միացված են համազգային ծրագրի կրթական, այդ երեխան ապրելով դսեղում կամ նույնիսկ ահնի զորում կարող է մոտավորապես նույն կրթությունը ստանալ, որտեղ ապագայում ինքը համասարան գնա, իր հիմնական գործիքը լինելու համակարգիչ։ Դասախոսը լինելու է մեկնաբան, որտեղ ինֆորմացիայի քանակությունը այնքան հսկա է, որ դասախոսը եւ դասախոսը ընդամենը օգնական է եւ մեկնաբան է այն, ինչ որ ինքը կարող է ինֆորմացիան գտնել։ Համասանը տեղ չի, որ դու գնում ես ինֆորմացիա ստանալու արդեն։ Գնում ես մեկնաբանություն, վերլուծություն, վերլուծելու ունակություն, սովորելու տեղը։ Եվ հետեւաբար դա կարող է սկսես դպրոցից։ Ուրեմն կա հնարավորություն։ Նորից ճանապարհ, ճանապարհ, ճանապարհ։ Շնորհակալ եմ։